Հարգելի գործընկերներ, մեր նիստը ավարտեց, բայց մինչև նիստը ավարտված հայտարարելը ցանկանում եմ ուղղակի իրազեկման կարգով մեր քաղաքացիներին էլ տեղեկացնել։ Ըստ էության մենք այս երկուշաբթի օրը արդեն բոլոր երեք խմբակցություններին, այսինքն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին եւ Հայաստան կուսակցությունների դաշինքին, բոլոր երեք կուսակցությունների լիազոր ներկայացուցիչներին տեղեկացրել ենք, որ մինչև հուլիսի 20-ը իրենք կարող են ներկայացնել ինքնաբացարկի դիմում, այսինքն իրենց ցուցակներում, այսինքն դրանք այն քաղաքական ուժերն են, ովքեր որ անցող գիշեր հաղթահարել են եւ խորհրդարանում ունենալու են խմբակցություններ։ Եւ նաեւ տեղեկացրել ենք, որ լիազոր ներկայացուցիչներին, որ ըստ հուլիսի 21-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ կգումարի եւ այդ պահի դրությամբ արդեն ըստ ինքնաբացարկների կհաստատի արձանագրությամբ ապագա 9-րդ գումարման խորհրդարանի առաջի կազմը։ Սա ուղղակի նաև իրազեկման կարգով, որպեսզի մեր քաղաքացիները եւս տեղյակ լինեն այս մասին։ Այսքանով նիստը հայտարարում փակված։